այս տարի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության եւ կոռուպցիայի հակασման դեպարտամենտի ծառայողների ձernարկած ցավալուն եւ համակարքված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտվել եւ կանխվել արտակին տնտեսական գործունեության ընդհանցում տնտեսվարող կազմակերպության կողմից իրականացানো չհամապատասխանող հայտարարագրերի հիման վրա առանց պատշաճ մաքսային հսկողության մեծացավալ ապրանքների Հայաստանի Հանրապետություն ներկրման կազմակերպված եւ տևական ժամանակ կիրառվող հանցավոր մեխանիզմ, ինչի արդյունքում տնտեսվար ը մտորեն խուսափել է հայաստանի հանրապետության պետբյուջե առանձնապես խոշոր çapերի իհարկերի եւ турքերի վճառունից մասնավորապես մի քանի ինկերություններ փաստացի ղեկավարող եղբայրներ ՌԿ-ն ՀԿ-ն եւ ԿԿ-ն նախնական համաձայնություն են ձեռք բերել հայաստանի հանրապետությունում գործող առևտրային կենտրոններում չինական եւ թուրքական արտադրության ապրանքների վաճառքով զբաղվող մի շարք տնտեսվարողների հետ Վերջիններիս կողմից արևտրային նպատակներով Թուրքիայից ձերբերված խոշոր խմբականակներով Չինական եւ Թուրքական արտադրության հագուստեղենն առանց պատժի ծևակերպման եւ մաքսային վճարումների Հայաստանի հանրապետություն ներկրելու վերաբերյալ յուրաքանչյուր 1 կիլոգրամ ապրանքի մաքսանեն Հայաստանի հանրապետություն ներկրման համար տնտեսվարողները իղբայներին վճարել են մինչին 4 աման դոլարին համաժեք գումար։ Գործող հանցավոր մեխանիզմի համազայն ՌԿ-ն, ՀԿ-ն եւ ԿԿ-ն միաժամանակ երկու բեռնատարների մեջ բարձված ապրանքներ, որոնցից առաջինը բեռնված է եղել Միրկ Բանդարեգենով, ինչը պատճաճ զևակերպված է եղել մաքսային փաստաթղթերում, իսկ երկրորդը բեռնված է եղել Չինական եւ Թուրքական արտադրության հագուստով եւ այլ ապրանքերով, սակայն մաքսային փաստաթղթերում զևակերպված է եղել որպես Միրկ Բանդարեգեն Օրինական բերով բեռնատարը սահմանային անցակետում նախնական ծևակերպումներն իրականացնելուց հետո անմիջապես սուղևորվել է Երևանում գործող մաքսային պահեստ մաքսազերծում իրականացնելու նպատակով, իսկ ապորինի բերով բեռնված բեռնատարը սահմանային անցակետում որպես միրգ բանջարեղեն նախնական ծևակերպում իրականացնելուց հետո անմիջապես սուղևորվել է ՌԿ-ի, ՀԿ-ի և ԿԿ-ի կողմից Հայաստանի Հանրապետության Արագածոտնի մարզում վարցակալված պահեստ, որտեղ ցանցավոր մեխանիզմում ներգրավված այլ անձանց օժանդակությամբ վերջիններից կողմից առ կված կապարականի քի տեղաշարժման եւ հերացման բեռնաթափվել են ապորինի ներկրված հագուստները եւ անմիջապես առակվել տտեսարող սուբյեկտներին պատկանող արեվտային կետեր, որից հետո օրինական եղանակով ներկրված եւ մաքսազերծված հիշալ առաջին բեռնատարը տեղափոխվել են նույն պահեստ, որտեղ մաքսազերծված միրգ բանջարեղենը բեռնվել է ապորինի հագուստի փոխարեն եւ ուղևորվել մաքսային տերմինալ մաքսազերծման համար։ Դեպքի արդիվ 2022 թվականի նոյեմբերի 19-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով նախաձեռնվել է քրեական վարույթ, որը քնչական ինտակայության կանոններին համապատասխան ուղարկվել է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արմավիրի մարզային վարչություն։ Հանցավոր գործունեության կանխման նպատակով իրականացված լայնածավալ օպերատիվ հետախուզական եւ վարույթային գործողությունների արդյունքում 2022 թվականի դեկտեմբերի 17-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության եւ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի աշխատակիցների կողմից կանխվել է վերենկարագրված հանցավոր եղանակով հագուստեղենի ներկրման հերթական դեպքը, որի արդյունքում ՌԿ-ի, ՀԿ-ի եւ ԿԿ-ի կողմից Հայաստանի Հանրապետության արագածոտնի մարզում վարցակալված պահեստում հայտնաբերվել է վրացական հաշվարման համարանի Շիբերնատար ավտոմեքենան, որում փաստացի գտնվել է ավելի քան 9.5 տոննա հակուստեղեն, որը սակայն Բեռնատար ավտոմեքենայի տարանցիկ մաքսային փաստաթղթերում նշված է եղել որպես մանդարին Քրեական վարույթի շրջանակնելում 4 անմիջականորեն ցակած հիմնավոր կասկածով ձերբակալվել են եւ նրանց նկատմամբ որպես խափանման միջոց կալանք կիրառելու միջնորդություններ են ներկայացվել դատարան։ Քրեական վարույթով նախաքննությունը շարունակվում է։ Իրականացվում են քնչական անդրաժեշտ գործողություններ եւ օպերատիվ հետախուզական միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները եւ հանցավոր մեխանիզմում պաշտոնատար անձանց հնարավոր ներգրավվածությունը ճարզելու եւ նրանց նկատմամբ քրեաիրավական ներգործության միջոցներ կիրառելու համար։ Ծանուցում Հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ողմավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով